Կովկաս հյուրանոցային համալիր։ Լիարժեք հանգիստը երաշխավորված է։ Հեռախոս 060 50 11 77։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, խոսելու ենք Սահմանադրական դատարանի շուրջ ծավալվող զարգացումների մասին, տաղավարում փաստաբան Լուսինե Հակոբյանն է։ Բարի օր։ Բարի օր։ Տիկին Հակոբյան, Սահմանադրական ճգնաժամը ինչպես է մեզանում արտահայտվում այն իմաստով, որ կարող ենք համարել այն համակարգային ճգնաժամ, որը ոչ միայն վերաբերում է պետության կարևորագույն հիմնասյուներից մեկին Սահմանադրական դատարանին ու դրա գործունեությանը, այլ նաև պետական տարբեր ինստիտուտների եւ իշխանության գուցե առանձին ճյուղերի վրա անդրադառնում է եւ դրանով իսկ ստեղծում եւ հարուցում է ճգնաժամեր, եթե կարողանանք ամբողջի մեջ, համալիր դիտարկել։ Կարող է նայենք այդ տեսանկյունից Սահմանադրական դատարանի ճգնաժամը, թե ոչ, եւ եթե այո, ապա այն ինչպես է արտահայտվում։ Ճգնաժամի ամենակարևոր այսպես դրսևորման ձևը լեգիտիմության բացակայությունն է առաջին հերթին։ Եվ դրա մասին շատ է խոսվել։ Երկրորդը դրանով պայմանավորված հանրային խիստ ցածր հեղինակությունն է եւ մի կարևոր բան էլ, որի հայտ եկավ վերջերս միեդի կարծիքի հրապարակումից հետո, նաեւ ձեռնհասության հարցը կար այստեղ, որովհետեւ այդ ակնհայտ դարձավ, որ իրականում կոնվենցիայի պահանջներին լավ չէին էլ տիրապետում եւ հարցեր էին ուղղել, որոնց պատասխանները փաստորեն միեդի, այսպես ասած, իրավասությունից դուրս էին ըստ կոնվենցիայի 16-րդ արձանագրության եւ նաեւ այստեղ էլ հայտ եկավ այդ հանրային հեղինակության բացակայության պահը, որովհետեւ այստեղ այդ համընկնող կարծիքը հրապարակած դատավորը առաջին պարբերության մեջ այսպիսի մի արտահայտություն էր արել, որ ճիշտ է, ես համամիտ եմ մեծամասնության կարծիքին, բայց այսպես հարկ եմ համարում մի արժեքավոր ուղենիշ տալ Սահմանադրական դատարանին եւ այդ հենց ձևակերպումը շատ խոսուն էր արդեն այդ Ինչ վերաբերում է ներպետական մակարդակում տարբեր ինստիտուտների հետ հարաբերությանը, ապա այստեղ եւս մի քանի կարևոր դրվագներ ի հայտ եկան այս ընթացքում։ Մեկը ազգային ժողովին որոշակի լիազորություններից զրկելուն ուղղված աշխատակարգային որոշումներ, եթե հիշում եք, որը ըստ էության ազգային ժողովից, այսպես ասած, խլեց Սահմանադրական դատարանը որոշակի գործերով Սահմանադրական դատարանի դատավորների այդ գործերին մասնակցության անհնարինության մասին դիմումներ ներկայացնելու լիազորությունից զրկեց իր, այսպես ասած, որոշմամբ եւ երկրորդ դեպքը, որ տեղի ունեցավ, դա այդ բարձրագույն դատական խորհրդին դատավորների լիազորությունները դադարեցնելու, լիազորությունից զրկելու դեպքներ եւ այդ դրա հետ կապված եւս զարգացումները բավական հետաքրքիր էին, ինչպես տեսանք դրան հաջորդող process-ներում BDԽ-ի այն անդամը, որը ուրեմն տարբերվող կարծիք էր ներկայացրել BDԽ-ի, այսպես ասած, մի քիչ ավելի ռեգրեսիվ մեծամասնությունից այդ որոշման հետ կապված նրա դեմ էլ կարգապահական հարուցվեց ՍԴ-ի վերաբերյալ ինչ-ինչ արտահայտություններ այդ հատուկ կարծիքում անելու հետ կապված, ինչը իրականում չլսված բան էր եւ իրապես բարձրագույն դատական խորհրդի անդամի անկախությանը լուրջ միջամտություն եմ ես դիտարկում սա եւ դիտարկում եմ սա նաեւ ՍԴ եւ այդ դատական համակարգի ավելի այսպես ռեգրեսիվ ուրեմն զանգվածների հետ համագործակցության համատեքստում այդ եւ իրապես ճգնաժամը շատ տարբեր դրսևորումներ ունի, այդ իմ թվարկածները մի քանիսն են։
Նաև կա մտավախություն որոշակի, այսպես ասած, եվրոպական արժեքների չհավակնելու հետ կապված, որովհետև ճիշտ է նման հայտարարություններ եւ այլն չեն եղել Սահմանադրական դատարանի կողմից, բայց շատ իրենց համակիրներ, այդպես ասած, fake ակտիվիստները, նորորյա եւ fake իրավապաշտպանները այսպիսի ուրեմն հայտարարություններ արել են եւ իրենց կողմնակիցները, որ եթե չլինի Սահմանադրական դատարանը, իշխանությունները այս կազմը փոխելով, այսպես այլասերություն կվավերացնեն Ստամբուլյան կոնվենցիան, կվավերացնեն Լանցարոտեի կոնվենցիան եւ այլն, եւ այդ ես կարծում եմ, որ մեծ վտանգ կա, որ իրապես Սահմանադրական դատարանը չի ճանաչի այդ կոնվենցիաների վավերացման ժամանակ հակասահմանադրական կճանաչի այդ կոնվենցիաները այն պարզ պատճառով, որ այն զանգվածը, որի աջակցության վրա Սահմանադրական դատարանը հենվում է այդ արխայիկ, ռեգրեսիվ եւ իրապես եվրոպական արժեքներ չդավանող զանգվածն է եւ իրենց հուսախափանելով Սահմանադրական դատարանի ներկայիս այս կազմը անդամների կազմը կկորցնի իր աջակիցների մի բավական լուրջ հենասյուն եւ կարծում եմ, որ իրենք այդ մտավախությունը ունեն նաեւ այս ԲՀԿ-ի որոշ անդամների հայտարարություններն էին, ես այդ կոնտեքստում կդիտարկեի, մասնավորապես այդ եվրոպական արժեքները չպաշտպանելու եւ այլնի կոնտեքստը շատ համանման է այս կոնտեքստին, որովհետեւ նայեք ԲՀԿ-ն ինքը ռեգրեսիվ գաղափարներով եւ այսպես ավանդական այսպես կոչված է լավ իմաստով չէ, ավանդական ավելի ռեգրեսիվի, արխայիկի եւ այլն իմաստով այդպիսի ուժ է եւ իր հենասյունը այդ զանգվածներն են էլի։ Հիմա եթե այդտեղ առանձին անդամներ փորձեն, ինչքան էլ որ մարդու իրավունքների հանձնաժողովում են այստեղ են այնտեղ են, այսպես ավելի պրոգրեսիվ, այսպես համընդհանուր արժեքների, համընդհանուր իրավունքների աջակիցներ իրենք հանդես գան, իրենց ընտրազանգվածը այն զանգվածն է, այսինքն իրենք դրան այդպեսին ձևացնելով նոր ընտրազանգված չեն ձեռք բերելու, որտեղ այս լիբերալ ընտրազանգվածը ինքը արդեն կողմնորոշված է, ինքը ունի իր թեկնածուներին իրենցից որևէ մեկը ԲՀԿ-ին չի ընտրելու երբևէ, բայց դրա հետ մեկտեղ իրենց ընտրազանգվածն են կորցնելու եւ դրա համար այդ քայլին իրենք բնականաբար չեն գնալու։ Այսինքն Սահմանադրական դատարանը եւ Բարգավաճ Հայաստանը այսպես ասած կոմֆորտի մեջ են։ Ես այս զուգահեռները տեսնում եմ այս հատկապես այս եվրոպական արժեքների, համընդհանուր իրավունքների եւ այլնի մասում։ Այսինքն Սահմանադրական դատարանի ճգնաժամը այո համակարգային է, քանի որ այն ազդում է նույն ազգային ժողովի հետ աշխատանքի վրա, առհասարակ դատական համակարգի վրա մենք տեսնում ենք, որ տարբեր գործերը դատարաններից ուղարկում են Սահմանադրական դատարան, որոշակի ցանկալի արդյունքներով որոշումներ կորզելու ունենալու նպատակով, այս երկու տարվա ընթացքում նման դեպքերը քիչ չեն ցավոք։ Ես նշեմ, որ Սահմանադրական դատարանի ներկա կազմի գոյությունը պնդում է վարչապետը, որ պայմանավորված էր կորոնավիրուսով ու Հայաստանի սահմանադրականությունը կամ այս մարմինը առասարակ չի կարող պայմանավորված լինել համավարակի առկայությամբ զուտ եւ կհիշենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սահմանադրական դատարանը որակեց կորոնավիրուսային դատարան եւ խորհրդանի իշխող խմբակցության ներկայացուցիչները կորոնավիրուսի հույսին մնացած Սահմանադրական դատարան ձևակերպումներն էին օգտագործում
Իսկ Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար Էդգար Ղազարյանը պաշտոնյաներին, նաև մասնավորապես պատգամավորներին հորդորում է բարձր դատարանի հասցեին հայտարարություններ անելիս խուսափել վիրավորական արտահայտություններից։ Սա ինչպես ենք ընկալում մենք նման հորդորները այն դեպքում, երբ այս Սահմանադրական դատարանի լեգիտիմությունը, ինչպես դուք նշեցիք, մեծ կասկածի տակ է, երբ այս Սահմանադրական դատարանը առնվազն նախագահի մակարդակով ձևավորվել է էլի բազմաթիվ ընթացակարգեր խախտելով եւ այլն լիազորությունների չարաշահմամբ ու այսպես շարունակ, ու մեկ անգամ չէ, որ այս Սահմանադրական դատարանի անդամները իդեմս դրա նախագահ Հրայր Թովմասյանի բարբերաբար հանդես են եկել հայտարարություններ այն բնույթի, որ Սահմանադրական դատարանը չի հանդես եկել ժողովրդի անունից, հանդես չի եկել այդ ժողովրդի թիկունքը պահող որպես նաև կառույց, այլ խոսել է խրամատների մասին, որտեղ տպավորությունը մի կողմում Սահմանադրական դատարանի անդամներն են Հրայր Թովմասյանի ղեկավարությամբ, մյուս կողմում ժողովուրդը։ Ես աշխատակազմի ներկայիս ղեկավարի հայտարարությունները այսպես խմբակային շահերի տիրույթում եմ դիտարկում իրականում եւ շատ բնական եմ համարում, որ այդպիսի հայտարարություններով նա հանդես է գալիս։ Բնականաբար ինքը այդ իր նախապատմությամբ, կուսակցական պատկանելությամբ եւ այլն փոխկապակցված է ներկայիս կազմի որոշ անդամների հետ, մասնավորապես Հրայր Թովմասյանի հետ, որովհետև երկուսն էլ բավական երկար ժամանակ համալրել են Հայաստանի Հանրապետական կուսակցության շարքերը եւ իհարկե ինքը միակը չի այդ կուսակցությունից, որը պաշտոն ունի Սահմանադրական դատարանում, այնտեղ այդ կուսակցության տարբեր անդամներ եւ տարբեր լուրջ աջակիցներ նաև հիմնականում այդ կուսակցության այսպես կենսագործունեությունը ապահովված իրավաբանների թիմն է հանգրվանել եւ ըստ իրենք բնականաբար հասկանում են, որ Սահմանադրական դատարանի լուրջ թարմացման պարագայում իրենք այնտեղ տեղ չեն ունենալու եւ այնտեղ իհարկե ոչ միայն Հրայր Թովմասյանի եւ մնացածի կռիվն են իրենք տալիս, այլև իրենց աշխատանքի կռիվն են տալիս, այդ բնական եմ դիտարկում, զարմանալ պետք չի, ուղղակի զարմանալ է պետք, թե ինչու նրանք մինչև հիմա այնտեղ են։ Իսկ ամբողջական լուծում եւ մասնակի լուծում, հա, կան որոշակի տարբերակներ։ Մասնակի լուծումը հնարավորինս կմեղմացնի, մինիմալի կհասցնի այս ճգնաժամը։ Որոշ փոփոխություն տեղի կունենա Սահմանադրական դատարանում, իհարկե դա ցանկալի լուծում չի, դա շատ մինիմալիստական լուծում է եւ իրապես լավ կլիներ, որ իրավիճակը լիներ այնպիսին, որ կարողանենք հանրաքվե անցկացնել եւ բոլոր 7-ի հարցնել լուծել, որովհետեւ մեկը մյուսից պակաս ու ավելի չի, այդտեղ բոլորն էլ իրենց մեղքի բաժին ունեն, Հայաստանում իրավունքի գերակայության հետ ընթացի, ընտրական իրավունքը չպաշտպանելու, ժողովրդավարության հետ ընթացի մեջ բոլորն էլ իրենց մասնաբաժինը ունեն եւ պետք չէ ասել, որ ինչ որ մեկը ուշ է նշանակվել եւ այսպես նախագահական ընտրություններին, քանի որ չի մասնակցել նախագահական ընտրությունների հետ կապված որոշումների կայացմանը, ուրեմն ինքը այդ անմեղ է եւ իր հարցը չպետք է դիտարկել, այդ նախագահական ընտրությունների հետ կապված գործերի քննությանը չի մասնակցել 2017 թվականի պարլամենտական ընտրությունների հետ կապված եւ ես այստեղ ճիշտ ասած չէի ելնի ՀԿ-ի դիտորդական առաքելության գնահատականներին ապավինելուց, այլ քանի որ իրավունքի Եվրոպան եւս քաղաքացի դիտորդ նախաձեռնության շրջանակներում 2012 թվականից ի վեր դիտարկել է բոլոր ընտրությունները, բոլոր համապետական ընտրությունները, նաև 2015 թվականի Սահմանադրական հանրաքվեն եւ մեր կազմակերպությունը ունի փաստեր այդ բոլոր ընտրություններում տեղ գտած բավական լուրջ խախտումների վերաբերյալ, ես կհենվեմ մեր դիտորդական առաքելության տվյալների վրա եւ կասեմ, որ եւ հենց Սահմանադրական դատարանը ինքը 2017 թվականի ընտրություններին հետևած սահմանադրական վեճի ժամանակ
ճանաչել է, որ քաղաքացի դիտորդը հավաքել է բավական լուրջ փաստարկներ այդ ընտրություններում տեղ գտած կոպտագույն խախտումների վերաբերյալ, բայց եւ այնպես կայացրել է այն որոշումը, որը որ միշտ է կայացրել ընտրությունների հետ կապված գործերում, բայց տեքստում անգամ ֆիքսված է, որ քաղաքացի դիտորդը կատարել է լուրջ աշխատանք եւ հավաքել է այսքան կարևոր փաստեր։ Ուզում եմ ասել, այս սրանք բոլորը այսպես իրենց մեղքի բաժին ունեն եւ մասնագիտությունը բայց ցավոք սրտի ուրեմն այս մինիմալիստական լուծումն է եւ գոնե դա ինչ որ բան կփոխի այնտեղ, որտեղ այս լճացած վիճակը չի կարող շարունակվել։ Այո, հուսանք որ իրոք ինչ որ բան կփոխվի։ Դուք նաև իրավունքի Եվրոպա միավորում կազմակերպության ղեկավարն եք եւ վերջերս քաղաքասարակության ներկայացուցիչների հետ հանդիպում տեղի ունեցավ Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչների հետ։ Խնդիր է էլի բնականաբար սահմանադրական դատարանի հետ կապված հարցներ, ճգնաժամներ, կխնդրեմ մեզ շակերտները փոքր-ինչ բացել, հասկանանք ինչ նպատակ էր հետապնդում այդ հանդիպումը, ինչ եք խոսել, ինչ եք հանգել։ Կարծում եմ, որ քանի որ շատ քննադատություն էր հնչել Վենետիկի հանձնաժողովի հասցեին, որ դրանից առաջ եւս այսպես ընտրողների ստորագրած ցուցակների հետ կապված քաղաքասարակությանը չլսելու, ընդդիմությանը չլսելու, հասարակության առողջ ուժերին չլսելու հետ կապված սահմանադրական փոփոխությունների փաթեթի ժամանակ մեզ չլսելու եւ նաեւ 2019 թվականի ամռանից սկսած այդ տարբեր հայտարարությունները, որ անում էին եւ կարծիքները, որ ընդունում էին սահմանադրական դատարանի ճգնաժամի հետ կապված քննադատություն էր ուղղվել, որ Վենետիկի հանձնաժողովը ուղղակի տարբեր կողմերին չի լսում, այլ հիմնականում երկխոսում է կառավարության հետ, որը ինչը պետք է անի, որովհետև բնական է, եւ երկխոսում է, այսպես ասած, նախկինների եւ նրանց մոտ կանգնած շրջանակների հետ, եւ բոլորս հիշում ենք, թե ինչպես էին նրանք լրագրողական տեսախցիկը այսպես ֆիքսել, որ նրանք Երևանյան հյուրանոցներից մեկի սրճարանում ոչ ֆորմալ հանդիպում էին ունեցել Արփինե Հովհաննիսյանի եւ Էլինար Վարդանյանի հետ, ինչը ընդգրկված չէր իրենց հանդիպումների օրակարգում։ Եվ այդ դրանից ելնելով, այսպես ասած, փորձ էր արվել ցուցադրելու, որ Վենետիկի հանձնաժողովը երկխոսում է տարբեր շահագրգիռ կողմերի հետ, այդ թվում քաղաքասարակության, անկեղծ ասած, ես նաև զարմացած էի տեսնելու այսպես կեղծ իրավապաշտպաններին նաև այդ մասնակիցների շարքում, որ մի կողմից այդ կառույցները անդադ խոսում են եվրոպական արժեքների եւ այլն մասին, մյուս կողմից այդ ծայրահեղ ռեգրեսիվ ուժերին եւ այդ ռեգրեսիվ զանգվածներին իրավաբանական օգնություն ցույց տվող այդ գործերի հետ կապված կազմակերպություններին այսպես բերում նստացնում են ուրեմն կլոր սեղանի շուրջ Այդուհանդերձ այդ հանդիպումը շատ պրոբլեմատիկ էր, որովհետև շատ ֆորմալ բնույթ էր կրում եւ նկատելի էր, որ իրապես որերորդ անգամ մեր կարծիքը շատ քիչ է նրանց հետաքրքրում, ավելի շատ փորձում էին կրճատել, զսպել, մեր խոսք ասել, որ ժամանակ չկա եւ այլն եւ ակնհայտ էր, որ այսպես ասած ծիճկայի համար էր այդ հանդիպումը, ինչը շատ վատ է եւ նաեւ ելնելով այդ հանդիպման բովանդակությունից, ձևաչափից եւ այլնից, ինձ համար հասկանալի է, որ իրապես պիտանի բան Վենետիկի հանձնաժողովից այս հարցի կապակցությամբ ակնկալել հնարավոր չի։ Այսինքն եկող շաբաթ երբ մենք կստանանք Վենետիկի հանձնաժողովի կարծիքը սահմանադրական դատարանի ճգնաժամի լուծման տարբերակների, ձևերի կամ միջոցների մասին, որը պատրաստում է խորհրդարանը անել, չենք սպասում որևէ կառուցողական կամ արդյունավետ որոշում։ Անձամբ ես չեմ սպասում, ես սպասում եմ այսպես դիվանագիտական ձևակերպումների ինչ-որ մի փաթեթ, միգուցե իշխանությունը փորձի ինչ-որ օգտակար բաներ այդտեղից գտնել, բնականաբար այս Հրայր Թովմասյանական շրջանակներն էլ
փորձելու են ամեն ձև ասել, որ սա ուղղակի հզոր կարծիք է իօգուտ իրենց, համենայն դեպս ես ինչպես պնդում էին Միեդի պիտանի բան այնտեղից չեմ սպասում։ Ժողովրդավարություն օրենքի միջոցով Վենետիկի հանձնաժողովի կարգախոսն է։ Իրավունքի։ Այսպիսի կարգախոսով հանձնաժողովականներին ըստ ձեզ ինչու էր ավելի հարմարավետ կամ գուցե մինչ այժմ աշխատել, հարաբերվել նախկին իշխանության այն իշխանության հետ, հիմա նաև այդ նախկին իշխանության ներկայացուցիչների հետ, քան այն իշխանության, որը ժողովրդավարական մոտեցումներով եւ սկզբունքներով անհամեմատելի է նախկինների հետ։ Ես չեմ կարծում, որ ուղղակի այսպես նախընտրելի էր աշխատել նրանց հետ, դրա համար են աշխատել։ Ես կարծում եմ, որ Վենետիկի հանձնաժողովը, ինչպես եւ մնացած միջազգային կառույցները, իրենք այսպես ասած երկխոսությունը պահպանում են պետությունների, կառավարությունների հետ, փորձելով այսպես ասած իրենց բերել համընդհանուր արժեքների, իրավունքների, իրավունքի գերակայության այսպես դաշտ։ Միշտ չի, սակայն որ դա հաջողվում է եւ այդ ընթացքում հնարավոր են լինում այսպես տարբեր անձնական կապեր եւ այլն եւ ինչ որ այլ ընթացք է ստանում մեկ էլ այդ հարաբերությունները։ Հիմա կարծում եմ, որ այն պատճառով, որ Վենետիկի հանձնաժողովը այսպես ասած սխալներ է կատարել եւ ստորագրած ցուցակների վերաբերյալ իդեպ հիշեցնեմ, որ 13 տարի մենք ասում էինք, որ ընտրակեղծարարության հիմնական գործիքը Հայաստանի Հանրապետությունում ընտրողների ստորագրած ցուցակներն էին եւ այսպես քարացած մոտեցում էր դրսևորում Վենետիկի հանձնաժողովը մինչեւ 2016 թվականին այսպես ի վերջո իրենք այսպես մի հռչակագիր ընդունեցին ասելով որ այո տեղեր կան որ այդ ստորագրած ցուցակները իրոք կարող են ընտրակեղծարարության գործիք հանդես գալ եւ իրապես պետքա դրանք դիտարկելու հնարավորությունը լինի թեկուզ եւ սահմանափակ սուբյեկտների համար ինչպիսիք էին դիտորդները վստահված անձինք եւ այլն իրենք այդ ճանաչեցին հիմա դե չճանաչեցին, որ իրենք սխալվել են, այդ ձևով իրենց սխալը ճանաչեցին, սահմանադրական փոփոխությունները իրենք պաշտպանում էին, հիշում եք, Բուրկիկյոն էլ տեսանյութը կա, եկել էր գովազդում։ Այոյի քարոզչությունները իրականացնում։ Եվ այդ երևույթները հաշվի առնելով ես կարծում եմ, որ իրենց համար դժվար է իրականում խոստովանել, որ իրենք որպես միջազգային կառույց այդպիսի սխալներ են կատարել ժամանակին եւ հետեւաբար իրենք այդ իրենց կատարած սխալները պաշտպանելու այսպես հոսանքի մեջ են։ Շնորհակալ եմ ձեր դիտարկումների զրույցի համար, հուսանքի վերջո այս ճգնաժամի հանգուցալուծումը մոտ է։ Հիշեցնեմ, տաղավարում փաստաբան իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Լուսինե Հակոբյանն էր։ Շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին։